than her husband. Գիտակ են, ավելի տեղեկացված, քան իրենց ամուսինները։ But they forget that the head Բայց մոռանում են, որ գլուխը is the man. տղամարդն է։ The body is the woman. Եվ կինը մարմինն է ներկայացնում։ Well, someone said, Ինչ որ մեկը մի անգամ ասաց, որ մարմինը changes the head to any direction. Մարմինն է որոշում, թե գլուխը որ ուղղությամբ թեքվի։ So you dear sisters are on top of your husbands. Այնպես որ սիրելի քույրեր, դուք պարանոց եք, բայց գտնվում եք գլխի ներքո։ Of course, if your husband says, don't steal a cow, Իհարկե, եթե քո ամուսինն ասում է, որ կով կամ գառ չգողանաս, then you mustn't obey him. Եթե պետք է գողանաս, ահա այդ դեպքում մի We've got հնազանդվիր։ to obey Մենք God պետք է Աստծուն rather than man. հնազանդվենք ավելին, քան մարդկանց։ But in the Lord, Բայց Տիրոջ մեջ the woman has got to have the right spirit to be a helpmeet for her. կինը կանչված է օգնական լինել իր ամուսնուն։ And the husband has got to love the wife Իսկ ամուսինն as Christ պետք է loved his սիրի իր church. կնոջը այնպես ինչպես Քրիստոսը եկեղեցուն սիրեց։ And I said to the people, Եվ մարդկանց ասացի, մարդիկ, let's for a short while եկեք մի պահ just take the Bible as it պարզապես is. Աստվածաշնչին լուրջ վերաբերվենք։ We don't have a verse here, a verse there. Մենք չպետք է մի խոսք այստեղից վերցնենք, մյուս խոսք այնտեղից, Because all the churches որովհետև ողջ եկեղեցին have got their special places in the Bible. եկեղեցին հատուկ տեղ ունի Աստվածաշնչում։ The cherries. I like the European cherries. Cherry. Cherry, Ես սիրում եմ գիլասները եվրոպական։ But what does it concern to? I said, let's eat all the cake. Okay, ասացի եկեք ամբողջ տորթ ուտենք, ոչ թե տորթի վրայի բալերը։ And not eat just the raisins Եվ and ոչ թե the red չամիչները, cherry on top. այլ եւ տորթի վրա դրված այդ կրեմը, այլ ամբողջը Let's take վերցնենք։ the whole Եկեք Bible. ողջ Աստվածաշունչը վերցնենք։ Let us not be like naughty children. Չլինենք այդ անմիտ երեխաների նման, ովքեր մասների են բաժանում խմորեղենը եւ մեջից հանում են չամիչները։ I like to tell people, Սիրում եմ when you մարդկանց read the ասել, Bible, երբ Աստվածաշունչ եք don't have կարդում, your special places. մի հատուկ տեղեր ընտրեք, Read those you don't like. այլ կարդացեք այն գլուխները եւ այն տեղերը, որոնք դուք չեք սիրում կարդալ։ Not that have your sweet taste. Ոչ թե պարզապես այն քաղցրահամ խոսքերը ճաշակեք ամեն անգամ, But even those անգամ այն խոսքերը that կարդացեք, are bitter, որոնք մի քիչ դառն են հնչում, difficult to մի քիչ digest. դժվար է մարսել, Read those հենց դրանք կարդացեք and do what they tell եւ you. արեք այն ինչ որ այդ խոսքերն են ձեզ ասում անել։ And I said, where shall we start in Եվ the ես Bible? ասացի, որտեղից սկսենք Աստվածաշնչում։ And we started with the Acts of the Apostles. Եվ մենք սկսեցինք գործ առաքելոց գրքից։ And from the first verse, Եվ հենց God pricked our առաջին hearts. խոսքից Աստված բորբոքեց մեր սրտերը։ Luke, who was a doctor, Ղուկասը, ով բժիշկ էր, he wrote to his friend Theophilus գրում է Թեոփիլոսին, իր ընկերոջը, and said, I wrote to you the first եւ ասում է, letter. գրեցի քեզ առաջին նամակը, All that Jesus did, այն մասին, And he ինչ taught. արեց Հիսուսը եւ ուսուցանեց։ do you understand that? Հասկանում եք դա։ Before Jesus spoke, he did. Նախքան Հիսուսը կխոսեր, նա արդեն ինչ որ գործ էր անում։ And it would be good if we Christians do that as well. Եվ նաեւ մենք ենք կանչված նման կերպ վարվելու, գործեր եւ հետո խոսքեր։ Dr. Luke says all that Jesus did Բժիշկ Ղուկասը գրում էր այն ինչ Հիսուսն արեց and what he եւ taught. այն ինչ սովորեցրեց։
We say, don't do what I do. Մենք ասում ենք, «Ինպես մի վարվիր, մի Just նայիր do ինձ»։ what I tell you. Արա այն ինչ որ քեզ ասում եմ։ That's the language of the modern Pharisee Դա and ժամանակակից scribe. փարիսեցիության լեզուն է։ Some people say, don't speak to me Ոմանք about the ասում են, gospel. Ինձ ավետարանի մասին մի խոսեք ինձ I մոտ։ don't hear it. Ես չեմ լսում դա, Because what you do որովհետև այն ինչ որ դու ես անում, speaks louder than what you ավելի say. բարձր է աղաղակում, քան քո պատմած ավետարանը։ That's what the Pharisees did. Ահա թե փարիսեցիներն ինչ էին անում։ They spoke the truth, Նրանք ճշմարտությունն էին խոսում, but they didn't live it. բայց չէին ապրում այդ ճշմարտությամբ։ And God challenged us. Եվ Աստված մարտահրավեր նետեց մեզ։ And we went down onto our knees. Եվ մենք ծնկի իջանք։ And we had to examine the life we are living. Եվ սկսեցինք քննել այն կյանքը, որով ապրում էինք։ Some people are tired of being preached at. Որոշ մարդիկ արդեն հոգնել են քարոզներ լսելուց։ That you can talk as much as you like. Կարող եք որքան ցանկանաք խոսեք, I don't hear it բայց մարդը չի լսի դա, because of what you do, քանի որ այն ինչ որ դու ես գործում, the way you live, քո կենսակերպը speaks louder than ավելի what you բարձր է say. խոսում եւ աղաղակում, քան քո խոսքը։ And then we carried on through that book. Հետո մենք Chapter անցանք 1, գլխի գրքի chapter միջոցով 2, գլուխ առ գլուխ, առաջին գլուխ, երկրորդ գլուխ։ I don't have time. I'll have Ժամանակ to stay չունեմ, with որ you for a month. Մի ամիս կտևի, որ ձեզ պատմեմ այն ամեն ինչ If կատարվեց։ I tell you all those Եթե ձեզ things. պատմեմ բոլոր պատմությունները, But God searched our բայց hearts. Աստված քննեց մեր սրտերը։ We read that the Christians were of one heart Մենք and one կարդացինք, soul. որ քրիստոնյաները գործ կառաքելոցում մեկ հոգի եւ մեկ սիրտ էին։ We know the characteristics of the soul. Մենք գիտենք մեր բնութագիրը։ That's our feeling, Մեզ բնութագրում են մեր զգացումները, our thinking, մեր մտածելակերպը, our taste. մեր համիզգայարանը։ To me, that was a great miracle. At Pentecost, 3,000 got Ինձ համար converted. մեծ հրաշք էր տեսնել, թե ինչպես Պենտեկոստի օրը 3000 հոգի ապաշխարեցին։ And then 5,000. Այնուհետև 5000։ They came from different parts of the world Նրանք աշխարհի տարբեր վայրերից էին եկել։ with people of different traditions. Տարբեր ավանդույթներ ունեին։ In spite of the fact that they were Jews, Հակառակ այն փաստին, որ նրանք հրեաներ էին։ now they were together, Հիմա all of one heart and one Նրանք soul. մեկ սրտով եւ մեկ հոգու մեջ միաբանվել էին։ Nobody having some against Ոչ something, ոք որևէ having մեկի something դեմ against someone. որևէ բան չուներ։ Nobody having grudges or bitterness in Ոչ his ոք իր heart. ներսում դառնություն չէր պահում մյուսի հանդեպ։ We have to learn how to forgive. Մենք պետք է սովորենք ներել։ When one person asked a person who experienced revival, how shall we get revival? Երբ մեկ անգամ մի անձնավորություն հարցրեց ինձ, ասեց ինչպես արթնություն He ստանանք։ said, if you want revival, Ես you've ասացի, got to forgive. Եթե ուզում ես արթնություն ունենալ, պետք է սովորես ներել, պետք է սովորես ներել եւ ներել։ If you don't go Եթե դու չգնաս forgive, you'll never. եւ You can չներես, pray till you դու կարող die. ես You won't get ցմահ revival. աղոթել արթնության համար եւ չստանալ այդ արթնությունը։ There are many people in this world that pray for revival, Շատ մարդիկ կան այս աշխարհում, ովքեր աղոթում են արթնության համար, for their people to be saved, որպեսզի մարդիկ փրկվեն, but only maybe 1 out of 1,000. բայց միգուցե Receives it. 1000-ից մեկն է ստանում։ The most haven't received Շատերը դեռ չեն ստացել the պատասխանը։ outpouring of God's Դեռ Spirit չեն and տեսել God coming Աստծո down հոգու from հեղումը heaven. եւ Աստծո էջքը երկնքից։
So friends, Այնպես որ ընկերներ, when we were forbidden երբ մենք to hold services, forbidden, stopped, երբ մենք դադարեցնում ենք ժողովները, we held services in an old cowshed. մենք այդ ժամանակ հավաքվում էինք մի հին գոմում, անասնագոմում։ Jesus was born in a cowshed. Հիսուսն էլ փարախում ծնվեց։ And this revival in South Եվ Africa հարավային started Աֆրիկայի արթնությունը in the սկսվեց cowshed. փարախում։ But there was full of dung, Բայց over a meter high. այնտեղ շատ լիքը կեղտ կար։ And the owner of that place said, you haven't got a place where you come together. I give you that old house which was used as a cowshed. Եվ այդ սեփականատերը, որը մեզ տեսել էր, ասաց, ցավում եմ, որ դուք տեղ չունեք հավաքվելու, դրա համար ես ձեզ մի տուն կտամ։ Եվ երբ որ մենք գնացինք, տեսանք դա ամենևին տուն չէր, այլ փարախ էր կենթանիների Was համար։ built when a few centuries ago. Եվ դարեր առաջ էր կառուցվել։ Was full of holes where the rats had eaten into and where the Եվ snakes շատ could անցքեր get կար, into. որ ցեցերը կերել էին, քրքրել էին եւ օծերի բուն էր դարձել։ I said, we can't gather here. Ես ասացի, ես չեմ կարող այստեղ որևէ բան անել։ There's too much cow dung. Այստեղ շատ գոմաղ կա։ So I went to the prison department. Այնպես որ ես գնացի բանտային բաժանմունքը, And I said, վարչությունը, I'd like to have some prisoners եւ ասացի, because they are cheap. ցանկանայի որ կալանավորներից օգտվեմ, որովհետեւ նրանց աշխատանքը շատ էժան էր And then վարձատրվում։ we got the cow dung out of the room. Եվ մենք միասին գոմաղը դուրս անեցինք And we սենյակից։ whitewashed the walls. Եվ սպիտակեցրեցինք պատերը։ When I preached to the Germans, Yep. very often they said, what must we do to experience revival? Երբ ես քարոզում եմ գերմանացիներին, սովորաբար հարցնում են. Ինչ անենք մենք, որ արթնություն ապրենք։ Then I said, Ես նրանց ասում եմ. get the cattle manure out of your life. Աղբը դուրս թափեք ձեր կյանքից։ We don't like to come together where there's cow Մենք չենք dung, ցանկանա հավաքվել այնտեղ, որտեղ գոմաղ կա։ and God doesn't like to stay Եվ there as Աստվածը չէ well. ցանկանա այնտեղ մնալ։ God doesn't like to stay in a pigsty. Աստված չի ցանկանում, որ նման աղբի մեջ հայտնվի։ He says, be holy Նա ասում է because I սուրբ am եղիր, holy. որովհետև ես էլ սուրբ եմ։ And these are all conditions that we have got to meet. Եվ դրանք են այն պայմանները, որ մենք պետք է իրագործենք։ It is spiritual humbug if we pray for revival Ահա սա է նպատակը, որ մենք աղոթենք, մենք պետք է սով ունենանք հոգևոր։ and we don't fulfill the condition. Եվ եթե չկատարենք պայմանը, Every promise has got a condition. յուրաքանչյուր խոստում պայման ունի։ Jesus says, Հիսուսն ասում է, if you stay in me եթե դու մնաս իմ մեջ and my word, եւ իմ խոսքերը lives քո in you, մեջ ապրեն, then you can ահա pray. այդ ժամանակ կարող But ես if աղոթել։ I don't stay in Բայց Christ եթե ես Քրիստոսի մեջ չեմ and I don't keep his word in my heart, եւ ես նրա խոսքը չեմ կատարում իմ կյանքում, իմ սրտում, my prayer will իմ աղոթքը achieve nothing. ոչինչի չի հասնի։ You can go through the whole Bible. Դուք կարող եք ողջ Աստվածաշունչը կարդալ։ I'd be glad if you can show me one promise in the Bible Ուրախ that hasn't կլինեմ, got a condition. եթե ինձ ցույց տաք մի խոստում, որը անպայմանական է, որը չունի պայման։ Second Chronicles 7, Երկրորդ մնացորդած 7-րդ գլուխ 14-րդ համար, if my եթե people իմ ժողովուրդը, that are called by my name ով կանչված է իմ անունով, will humble themselves խոնարեցնի իրեն and forsake their wicked ways, եւ դարձի գա իրենց անվարիշ ճանապարհներից, then I'll hear ահա from այն heaven ժամանակ ես կլսեմ երկնքից
and I will heal their Եվ land. ես կբժշկեմ նրանց երկիրը։ Do you want that God should heal Armenia? Ցանկանում եք, որ Աստված բժշկի Հայաստանը։ Then turn from your wicked ways. Ուրեմն ձեր ծուր ճանապարհներից դարձի եկեք։ He says, if my people Նա ասում է, that եթե are իմ called ժողովուրդը, by ում my վրա name, կանչված է իմ անունը, իրեն խոնարեցնի։ if we can't humble Եթե մենք ourselves, չենք we'll կարող never մեզ get խոնարեցնել, revival. մենք երբեք արթնություն չենք ունենա։ And we've got to break with sin. Եվ մենք պետք է կոտրենք մեղքի շղթան։ I remember Հիշում many եմ, years ago տարիներ առաջ, when the communist world broke down, երբ կոմունիստական ռեժիմը խորտակվեց, although the German leader in East Germany said, թեպետ արևելյան Եվրոպայի առաջնորդը communism hasn't died, հայտարարեց վերջում եւ ասաց կոմունիզմը չի մահացել, it's only sick, այն պարզապես հիվանդացել է։ and it will get healed again. Նա դեռ կբժշկվի։ I was in Mozambique Ես Մոզամբիկում էի and preaching there in the stadium. եւ քարոզում էի այնտեղ ստադիոնում։ So the stadium was full of people. Ստադիոնը լի էր մարկանցով։ Then I said, Եվ ես I ասացի, preached about that text. If my people ես humble հենց այդ themselves համարն էի քարոզում, եթե իմ ժողովուրդը and խոնարեցնի forsake իր their անձը wicked եւ իրենց ծուր ճանապարհներից դարձի գան, then I'll hear from heaven ապա ես կլսեմ երկնքից and I'll heal their եւ ես land. կբժշկեմ նրանց երկիրը։ And I said, now Եվ I ես like ասացի, all the people Հիմա ես ուզում եմ, որ բոլոր ժողովուրդը, who have got wicked ways in ովքեր their խոտոր lives ճանապարհներ ունեն իրենց կյանքում, to come forward that կան we pray առաջ, with them. որ մենք աղոտ կանենք։ Then thousands got up Հազարավորներ ոտքի կանգնեցին and wanted to come եւ through ցանկանում էին առաջ գալ, gates դարպասներին մոտենալ, to the front. որպեսզի մոտենային And բեմին։ all the ministers got up and said, Եվ no, no, բոլոր no, no. ծառայողները կանգնում That's են not եւ ասում for են, ոչ, you, ոչ, ոչ, that's դա for the ձեր մասին չի, heathen. դա ձեզ չի վերաբերում, դա հեթանոսներին է խոսքը վերաբերում։ The people that don't go to church. Այն մարդիկ, ովքեր եկեղեցի են գնում, մի գնացեք առաջ։ Not for us Christians. Դա մեզ քրիստոնյաներից չի վերաբերվում։ So the next evening, Հաջորդ երեկո I knew what I should say. ես նորից կրկնեցի, And I said, ցանկանում I եք։ don't preach to you Ես heathen. ասացի, ես չեմ եկել քարոզելու I հեթանոսներին։ preach to you Ես Christians. քրիստոնյաներին եմ քարոզում։ A Christian Քրիստոնյան is more guilty ավելի հանցավոր է, of not being revived երբ որ նա արթուն վիճակում չի than a գտնվում, heathen, քան a godless հեթանոսը, man որը մեղքի մեջ է who isn't saved. ու եւ փրկված չէ։ The lukewarm Christian is the worst thing possible. Գաղջ քրիստոնյան ամենասարսափելի բանն է, որ հնարավոր է լինի։ Jesus said, Հիսուսն ասաց. the Father, Jesus says, you are cold, Դուք կանչված եք, you are lukewarm, դու կանչված ես, բայց դու գաղջ ես, I wish you would be hot. երանի դու տաք լինեիր։ And then he carries on, he says, Եվ շարունակում է ասելով. rather cold. Ավելի Then լավ է lukewarm. սառը լինեիր, քան թե գաղջ։ But because you are Բայց քանի որ lukewarm, դու գաղջ ես, you make me sick. I դու will ինձ vomit հիվանդացնում you ես, դու ինձ հոգնեցնում ես եւ ես քեզ կփսխեմ դուրս։ out. A godless heathen is more Անաստված acceptable to հեթանոսը God Աստծո than a համար Christian, ավելի a ընդունելի saint է, child of God քան Աստծո զավակը, որը գաղջ է, that is lukewarm. որը գաղջ վիճակում է գտնվում։ Lukewarm Գաղջություն is hot water դա տաք ջուրն է, mixed with cold. խառնած սառը ջրի հետ։ That's what the devil Ահա likes. թե սատանան ինչ է սիրում։ Christians Քրիստոնյաներ and the world. միախառնված աշխարհի հետ, and the world. Քրիստոս եւ աշխարհ։ That's lukewarm.
ահա թե ինչ է գաղջությունը։ And Jesus says, Եվ those Հիսուսն people ասում է, make him sick. Այդ մարդիկ ինձ պարզապես հիվանդացնում են։ And you know what it's Հոգնեցնում like են։ if you've got to vomit. Եվ գիտեք թե դա ինչի է նման, երբ դու ցանկանում ես You feel հսխել, sick. դու հիվանդ ես, You are relieved եւ դու ցանկանում ես արձակես քո ներսից։ when you've vomited and it's out. Եվ երբ որ դու արձակում ես, դա դուրս է գալիս, դու թեթևանում ես։ A lukewarm Christian, half world, Գաղջ քրիստոնյան նա է, half Christianity, ում ներսում կեսը աշխարհն է եւ կեսը makes Jesus քրիստոնեությունն է։ Christ sick. He Իսկ դա wants Հիսուս to Քրիստոսին vomit. հոգնեցնում է եւ նա ցանկանում է պարզապես դուրս շպրտել։ And it's true what he says because he's Եվ the նրա truth. խոսքերը ճշմարիտ են։ The Bible says if you lie, Աստվածաշունչն ասում է, եթե ստես, you are a child of the devil. ապա սատանայի որդի կկոչվես։ If you don't speak the truth Եթե always, ճշմարտությունը չես ասում միշտ, because որովհետև the devil is the father of սատանան lies ստության հայրն է and the father of liars. եւ ստախոսների հայրը։ You may pray, Դու կարող եք աղոթել, Our Father which art in heaven. մեր հայր, որ երկնքում ես, But that prayer never reaches բայց God աղոթքը Աստծուն չի հասնի, because your lips որովհետև շուրթերդ are unclean. անմաքուր են։ Sometimes you can lie. Երբեմն կարող ես սուտ խոսել, քեզ թույլ տալ, որ սուտ And the ստես։ Bible says, Եվ Աստվածաշունչն then ասում է, you are a child of the devil. ահա այդ ժամանակ դու կկոչվես սատանայի որդի։ Your name is not written in the book of life. Եվ քո անունը գրված չի լինի կյանքի գրքի մեջ։ So you may say, I'm a Christian, Դու I'm գուցե born ասեք, ես again, I'm քրիստոնյա եմ, baptized. վերստին ծնված, ջրով մկրտված։ I know in 1952, Գիտեմ 1952 թվականին, while I was a student, մինչ ես ուսանող էի, a doctor who had 5 doctor titles եւ մեկը կար, որ 5 դոկտորական կոչում ուներ։ as a young man. He was very Մի bright. երիտասարդ կար, մի շատ պայծառ մտավորական երիտասարդ։ We had a service in Մենք Pretoria. մենք Պրիտորիայում ժողով ունեինք, ծառայություն։ And then I was sorry, I couldn't understand. Եվ ես չկարողացա հասկանալ։ He asked a reformed minister to come forward. Նա խնդրեց, նա ասեց, որ բարենորոգչական եկեղեցու ծառայողները գան առաջ։ And a Baptist person. Եվ հետո ասեց, թող բապտիստներն էլ, մկրտականներն էլ գան առաջ։ And then he says, dear brothers, who Հետո նա of ասաց, you uses more water at Սիրելի եղբայրներ, մկրտության ժամանակ ձեզանից ով է ավելի շատ ջուր օգտագործում։ You know that the reformed just sprinkle. Գիտեք, որ բարենորոգչականները պարզապես ցողում են ջուրը մկրտության ժամանակ։ Բապտիստները Baptize you to the water. խորասուզում են մարդուն ջրի մեջ։ And he said, oh, Եվ նա I'm so ասաց, sorry, Շատ my ցավում brothers. եմ եղբայրներս, Even you who use much water. եթե դուք էլ անգամ շատ ջուր եք Even օգտագործում, you Baptists. եթե դուք բապտիստները շատ ջուր եք օգտագործում, I'm only sorry ես պարզապես ցավում եմ, that when you baptize, որ երբ դուք people, մարկանց մկրտում եք, the tongue remains ինչքան էլ որ dry. շատ ջուր օգտագործեք, միևնույն է լեզուն չոր է մնում։ Because I know Չի people թրջվում։ that sprinkle the children. He says he knows people. Քանի որ գիտեմ, որ ոմանք էլ նաև ջուր են ցողում անուկների վրա, And they gossip. բայց հետո այդ ջուրը կրելուց հետո գնում են ու բամբասանք են And I անում։ know Christians Եվ ես քրիստոնյաներ գիտեմ, that are baptized, ովքեր մկրտված են, but they can gossip as well. բայց պարզապես կարող են ժամերով բամբասել։ I'm not talking and taking sides. We are baptizing people. We don't sprinkle them. Ես ամենևին էլ
գործ չունեմ ջուրը ցողելու հետ, քանի որ մենք մկրտում ենք մարկանց ջրի But մեջ։ it's a Բայց pity if շատ we ցավալի է, baptize people երբ որ մենք մարկանց and մկրտում the ենք, tongue isn't baptized. բայց նրանց լեզուն չի մկրտվում։ Then we are guilty before God. Ահա այդ ժամանակ մենք Աստծո առջև մեղավոր կլինենք։ If we want to be Եթե Christians, ցանկանում dear ենք, brothers and Սելի sisters, եղբայրներ եւ քույրեր, եթե ուզում ենք քրիստոնյա կոչվել, let's be Christians 100%. եկեք 100%-անոց քրիստոնյա լինենք։ God doesn't want half-baked Christians. Աստված չի ուզում, որ մենք կիսով չափ հավատացյալներ God լինենք։ wants everything. Աստված or he wants ամբողջն է nothing. ուզում։ Հակառակ դեպքում նրան ոչինչ պետք չի։ We can't go halfways with Մենք God. չենք կարող Աստծո հետ ճանապարհի կեսն անցնել։ Dear friends, Սելի ընկերներ, are we արդյոք մենք Christians 100%? 100%-անոց քրիստոնյաներ ենք։ There's a saying that if the devil takes the smallest finger, he'll take the whole hand. Մի ասացված կա, որ եթե անգամ սատանան ճկույթիցդ բռնվի, նա ամբողջ ձեռքդ քեզ կտանի, ձեռքդ քեզ այնց կտանի։ And if he's got the whole hand, Իսկ եթե նա ձեռքդ He's տիրա, got ձեռքիդ you. տիրապետի, քեզ and կտիրապետի։ he will